Ներդրողը ցանկություն էր հայտնել ինչպես պան Մարիկյանը եւ պան Հարությունյանը նշեցին, սակայն ներքին բնակիչների ներքին խժդժության արդյունքում այնտեղ մի մասը համաձայն էր տվյալ տարածք գնալու։ Այո, ես այդ պատմությունը, այո, գիտեմ, քաղաքապետարանի անգործությունը որտեղ է եղել։ Պասիվություն, ես ասեմ։ Անգործությունը, որովհետեւ ասացի քաղաքապետողը դրամատրաժարվեց գնալու։ Հարգելի լրագրողներ, այդ արգելքը ասեմ քաղաքապետի հետ, քաղաքապետարանի անգործությունը որտեղ է եղել եւ ասեմ ինչքան կարող է շահույթ ունենալ քաղաքապետարանը թե բնակարաններով ապահովելու թե եկամուտ ստանալու կառուցապատողից։ Հերթականությամբ ասեմ, ուրեմն այնտեղ բնակիչները զարթած պատվալներ ունեն, որտեղ բնակելի տարածքեր, նրանք պահանջում են կառուցապատողից, նրանք պահանջում են քաղաքապետարանից, որպեսզի նույնպես այդ քառակուսիների դիմաց բնակարաններ ստանան եւ քաղաքապետարան նրանց մերժելու փոխարեն ցույց է տալիս կառուցապատողին, որ պայմանավորվել կառուցապատողին եւ նշում է, եթե դուք չցանկանաք, անկամ մի բնակիչ եթե չցանկանա, շենքը չի քանդվելու, որի արդյունքում մենք ունեցանք այս արդյունքը։ Պետք է ասեմ, որ Արզումանյան 10-ում հրաժարվում են 5 բնակիչ, Արզումանյան 17-ում հրաժարվում են 3 բնակիչ։ Երեքինն էլ սուբյեկտիվ է հրաժարվում պատճառները։ Դե 30 բնակիչները կողմ են, եւ այդ 1 բնակչի կամ 2-3 բնակչի չհամաձայնվելու արդյունքում այլ գործարքը կանգնեց, գործընթաց կանգնեց, որտեղ քաղաքապետը ասաց, ես չեմ դատապարտել։ Բայց ես հիշում եմ, որ Արցախի նիստում քաղաքապետը ասաց, որ դա օրենսդրական խնդիր է, եւ մինչեւ այդ օրենսդրական խնդիրը չլուծվի, իրանք չեն կարող բնակիչների կամքի հակառակ անել այդ գործը։ Ես այդ խորհուրդը տվել եմ, մենք ոնց կարող ենք անել, որ այդ օրենսդրական խնդիրը չունենանք։ Նշեմ, որ կառուցապատողի կողմից ամեն մի քառակուսին գնահատվում է շենքի $1000։ Եթե շենքը 3 տարի հետո կառուցապատողը բնակարաններով չապահովել բնակիչներին, վարտավորվում էր ամեն քառակուսու դիմաց տալ $1000 գումար։ Այսինքն, եթե ձեր բնակարանը 40 քառակուսի մետր է, ապա 3 տարի հետո ծառեցված ձեր հաշվին բանկում արդեն դուք $40,000 գումար ունեք։ Ինչ պետք է անել քաղաքապետարանը, քանի որ այսօր այն բնակարաններով որ